Հարգելի քաղաքացիներ, 2018 թվականին սկսած մեր երկրում Թավշյա անվան տակ իրականացվում է իսկական անմարդկային ու սատանայական չարություն։ Այդ սատանայական չարությունը իհարկե ուղղորդվում է բոլոր անհրաժեշտ ատրիբուտիկայով, դագաղներով, ծաղկեպսակներով, սև լենտերով, արժանիներին արժե զրկելով, հերոսների մահը հանուն ոչնչի ներկայացնելով եւ այլն։ Այդ ամենը պետք էր, այո, խիստ անհրաժեշտ էր, որովհետև այն ամենը, ինչ որ ծրագրավորված էր, կարելի էր իրականացնել միայն այն դեպքում, եթե ունենայինք շատ բսկտված հասարակություն, մասնատված հասարակություն, որը որևէ արհավիրքի, որը արդեն ծրագրավորված է, չէր կարող դիմակայել։ Այդպես էլ եղավ, հենց այդպես հազարամյակների մեր հայկական Արցախը մի օրում սարքեցին ադրբեջանական։ Հենց դա են հիմա անում Տավուշում, այդ են արել Սյունիքում, այդ նպատակը ունեն Հայաստանի բոլոր բնակավայրերի ու մարզերի հետ կապված առանց բացառության։ Այդ չարությունն իհարկե այդպես ոչ էր ձևակերպվում, ձևակերպվում էր իհարկե իրենց տերերի կողմից որպես տեխնոլոգիա, իբրև տեխնոլոգիա, բայց դա ամենապրիմիտիվ ու սովորական ամենաթողությունն է։ Ամենաթողություն, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի մահանար դատարանում։ Ամենաթողություն, որ հիմա ոստիկանները պիտի բռնի ուժ կիրառեն եւ ծեծեն դեռահաս տղաներին եւ աղջիկներին։ Ամենաթողություն, որ հասել է անգամ այնտեղ, որ քնչական կոմիտեյում են արդեն խոշտանգում Հայաստանի քաղաքացիներին։ Ամենաթողություն, որի արդյունքում պիտի, ինչպես իրենք էին ասում, վնգստացող դատավորների թիվը համալրվի, վերջում կազմեր մի ամբողջ դատական համակարգ։ Նենց չի, որ այս ամեն ինչը նոր է, բայց հանդուրժվում էր։ Իհարկե, այս վերջերս արդեն այդ հանդուրժողականության հետ մի քիչ խնդիրներ ունեն, օրինակ բոլոր հրապարակվող զեկույցներում միջազգային, այդ թվում նաև Ամերիկայի Պետդեպարտամենտի կողմից հրապարակվողը արդեն իրականության մասին է, եւ այդ զեկույցում արդեն խոսվում է նրա մասին, որ Հայաստանում չկա խոսքի ազատություն, Հայաստանում չկա ազատ տեղաշարժի իրավունք, Հայաստանում դրա փոխարեն կան խոշտանգումներ, Հայաստանում դրա փոխարեն կան կամայական եւ քաղաքական կալանավորումներ ու իբր թե պատիժներ։ Փաստորեն ժողովրդավարության բաստիոն չէ, բայց այդ բռնակալության բաստիոնին ձգտում եք, միգուցե կհասնեք։ Ինչի համար է այս ամեն ինչը։ Հասկանում ենք ինչի համար է, աթոռը պահելու համար է եւ վերջի վերջո մեռած դուխը գոնե հանցագիտների շրջանում ներարկելու եւ պահելու համար է։ Իսկ իրականում սա ամեն ինչից վախեցած գոյատևելու կամ գոնե թե իրենց հերացումը հետաձգելու չարթարացված դրսևորում է։ Եվ այս սատանայական չարությանը, որը պատել է մեր երկրին արդեն 6 տարի, մեր սրբազանի խոսքով, քրիստոնյա հայությամբ պատասխանում ենք, ով փորձում է ջնջել պատմական հիշողությունը, հրաժարվել հայրենի հողից, անիծյալ պիտի լինի։ Օֆտաշատի միջնակարգ դպրոցի սիրելի աշակերտներ, ցավում եմ, որ դուք ալիքը փոխելու հնարավորություն